вас благодарим. Ты, Иисус Христос, оно снял город Павки Медутян, Евко Сурпоку Гатарат Камки, Ты, Старобанкнер Ним Дажанели, Воронг Бацеле Махаку Арач. Լսիր ես սրտիս խորքերից բխած անբաստանություն այս ինքնամադույց, գթությամբ նայիր իմ այս ցնորված ու խակ բնության, և պարգևիր իմ վերքերին բուժում, եղծմանս նորոգում, կորստիս միջար, այս բազմակործան մահվանից զերծում, ապականվածիս կյանքի ճանապար, և հույսի մի դուր ամբարշտյալիս, Տեր ողորմության և պարգևատու ամեն քաղցրության, հզորի դարյան գնող թրթվածի սանտես անելով իզուր մի գործրու, կանգնեցրու ինձ, որ բազմավտանգ այս հիվանդությամբ ճարակված մահվան ափին եմ ասել, թող որ ամենքին կյանք կամեցողի դու պարգևողի գթությունը գա, և կենարարին սրբազանարյան բաժակն երկնավոր, ծաղկեցնի ու պտխաբեր դարձնի դաշտն իմ մարմներեն, խնամարկելով լույս զորիդ համար, որպեսի նրա մեղքերով իսպար մահացած հոգիս, քո շնորներով, քո մեջ զորացած, նորոգվի քեզ նոր, և ես ազատված մեղքերից, անմահ մի կենդանությամբ, հարության շրամին, արդարների հետ, արշանի դառնամ հորը դուրսության, որի հետ քեզ պարտք, իսկ քո սուր փոքում, բարեբանություն, անլուր գողության, այսըմ հանաբաց և հավիտելից հավիտյանը, ամեն։ Ճանաչել զիմաստություն և սխրան, իմանալ սպանս պանճարով, այդ բեն գին դա, այդ բեն իմ դա. Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Գորիս Գևորգյանի, Հովհաննես Թադևոսյանի և Մուրադ Հակոբյանի։